Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր կարծիքի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպության անդամ Անահիտ Ալեքսանյանին։ Նրա հետ զրուցելու ենք հակաեկեղեցական արշավների և իշխանության կողմից 4-րդ հանրապետության հռչակման գաղափարի մասին։ Բարև ձեզ Անահիտ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի և նման հնարավորության համար։ Իրավիճակը առավել հանգամանալից վերլուծելուց առաջ հարկ եմ համարում նշել, որ իրականացվող այս գործընթացները ակնհայտորեն ունեն մեկ նպատակ՝ խաթարելու հայ առաքելական Սուրբ եկեղեցու հեղինակությունը, ինչպես և կոտրել ժողովրդի հավատքը իր հոգևոր տան նկատմամբ, և իհարկե այս գործընթացները համակարգված նպատակային և հետևողական փորձեր են, որոնք ուղղված են հոգևոր պատմական, ինչպես նաև ազգային արժեքների վերացման համար։ Օրվա ռեժիմի կողմից իրականացվող այս կեղտոտ արշավները, որոնք ուղղված են հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, մեր հոգևորականների դեմ, մեր կրոնի դեմ, ուղղակիորեն հերթական առաջադրանքն է, որը Նիկոլ Փաշինյանը ստացել է իր քաղաքական վերադասի կողմից, խոսքս վերաբերվում է Ալիևին։ Եվ իհարկե անկասկած Նիկոլ Փաշինյանը մեծ եռանդով և ոգևորությամբ, ինչպես և պարտաճանաչությամբ իրագործելու է բոլոր այն հանձնարարականները և ծրագրերը, որոնք Ալիևը հրահանգում է Նիկոլ Փաշինյանին։ Եվ այսպես նա իր գործունեությամբ հաճոյանում է ոչ թե սեփական ժողովրդին, այլ նրանց, ովքեր տարիներ շարունակ ձգտել են թուլացնել հայ ժողովրդի դիրքերը։ Մեզ համար գաղտնիք չէ դա, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին եղել է և կմնա մեր պետության ողնաշարը։ Դա եղել է այն հենասյունը, որը մշտապես եղել է մեր կողքին, եղել է մեր պետականության պահապանը, դեռևս ազատագրական պայքարի, անկախության վերածննդի, ինչպես և վերածննդի պահերին եկեղեցին է եղել մեր ժողովրդի կողքին որպես ուժի խորհրդանիշ, որպես հավատքի խորհրդանիշ, և այս ամենը ոտնահարելով այս ռեժիմը փորձում է պառակտել մեր հասարակությանը, ինչպես և ապակենտրոնացնել ազգային արժեքները, և այս ամենից պարզ է դառնում, որ յուրաքանչյուր քրիստոնյա հայ մարդ այս ամենը պետք է դիտարկի որպես համակարգված գործընթաց, որը միանշանակ ուղղված է մեր ազգային ինքնության խաթարմանը։ Եվ իհարկե այս գործընթացում ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի Ալիևի քաղաքական, հակահայկական ծրագրերի, նրա մտահղացումների գաղափարների կամակատարն է, և կարելի է այստեղ մեջբերել այն կարևորագույն փաստը, որ դեռևս 1915 թվականին ցեղասպանության տարիներին օսմանյան թուրքերը հարձակվում էին նախքան եկեղեցիների վրա, այրում էին, քանդում էին, սպանում էին մեր հոգևորականներին, քանի որ իրենք գիտեին, որ եթե չկա եկեղեցին, չկա հայ ժողովուրդը։ Կրկին անգամ պետք է ասեմ, որ եկեղեցու դեմ տարվող այս կեղտոտ արշավը ոչ թե պարզ հակակրոնականություն է գործող իշխանության կողմից, այլ ազգային ինքնության թիրախավորում է։ Եվ սա հավասար է նույն հարվածին, ինչը Արցախից հրաժարումներ կամ հայոց պատմության աղավաղումը, և այսօր այս ամենի հետ մեկտեղ գործող իշխանությունը փորձում է հանրությանը մատուցել իր կողմից հռչակված այսպես կոչված 4-րդ հանրապետության գաղափար, մտահղացում, և այս գաղափարը ըստ իրենց իսկ կողմից որակավորվում է որպես ժողովրդավար նոր պետության սկիզբ։ Սակայն իրականությունը բավականին այլ է, մենք այսօր տեսնում ենք, որ քայքայվում է պետական ինստիտուտները, օրենսդրական համակարգը քաղաքականացվում է, արդարադատությունը դարձել է իշխանությունների գործիքը ընդդիմադիրների և այլախոհների դեմ, այսինքն եթե դու սկզբունքային ես, եթե դու չես գովերգում նրանց թրքահպատակ քաղաքականությունը, եթե չես արդարացնում իրենց քաղաքականությունը, Արցախի հանձնումը, խաղաղության պայմանագիրը, այդ թղթի ստորագրումը, եկեղեցու և հոգևորականների դեմ, կրոնի դեմ տարվող այս արշավները, եթե չես արդարացնում այս բռնապետության տանող ճանապարհը, ապա քո նկատմամբ ինչ-որ խտրական վերաբերմունք պետք է սկսվի, և այստեղ խոսել ժողովրդավարությունից, այստեղ ժողովրդավարության մասին խոսք չի կարող գնալ։
Այսօր Հայաստանի Հանրապետությունը կարող ենք ասել, որ գնում է տոտալ բռնապետության ճանապարհով եւ դեպի այդ բռնապետության տանող ճանապարհը հարթողը հենց գործող իշխանությունն է։ Եվ այս ամենի հետ մեկտեղ իհարկե մեր հասարակության ճնշող մեծամասնությունը զգում է, գիտակցում է այս իրավիճակի լրջությունը եւ այս իշխանությունների հեռացման պահանջն է բարձրացնում եւ այս ճնշող մեծամասնությունը կարող ենք ասել, որ այն մեծամասնությունն է նաեւ, որը մի ժամանակ կարելի ասել կուրորեն հավատալով գնաց եւ ընտրեց օրվա ռեժիմին եւ իհարկե այս ամենի գիտակցմամբ է հենց պայմանավորված, որ այսօր օրվա ռեժիմը խառնված է։ Նրանք գիտեն, որ խնդիր ունեն իրենց իշխանությունը պահելու հարցում եւ հենց դրանով է պայմանավորված, որ նրանք իրենց ելույթներում շարունակաբար փորձում են հանրությանը հրամցնել, խաբել իրենց նոր խոստումներով, սակայն սիրելի հանրություն իմացած եղեք, որ այս իշխանությունը խնդիր ունի իր իշխանությունը պահելու հարցում, միայն ոչ այն պարզ պատճառով, որ իրենց գաղափարներով, իրենց մտքերով, պատկերացմամբ իշխանությունը լավ բան է, այլ նաև այն պատճառով, որ այս ուժերը թուրքամետ ուժերին խոստումներ են տվել, որոնք դեռևս չի հաջողվել կյանքի կոչել։ Այդ խոստումներից է սահմանադրության փոփոխումը, շատ ու շատ տարածքների հանձնումը, կրոնի եկեղեցու թուլացումը եւ այլ խոստումներ, որոնց մասին գուցե անգամ մենք տեղյակ չենք։ Եվ հենց այդ խոստումները իրականացնելու համար է, որ նրանք դեռևս կարիք ունեն իրենց իշխանությունը պահելու համար։ Եվ իհարկե մենք բոլորս պետք է մեր ուժերը ներդնենք նրա մեջ, որպեսզի օր առաջ սաստենք այս իշխանությանը եւ ես ինքս դրա մեծ հույսերը ունեմ։ Շնորհակալություն։